Հայաստանում կկանոնակարգվի ինքնագլորների երթևեկությունը։ Համապատասխան որոշումն ընդունվեց կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Նախագիծը ներկայացնող ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը տեղեկացրեց։ Փոխադրման այս միջոցները Հայաստանում կարող են օգտագործել 18 տարեկանից բարձր անձինք կամ այն 16 տարեկանները, որոնք ունեն AM ենթակարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Կարող են մինչև 18 տարեկան անձինք օգտագործել այս տրանսպորտային միջոցները համայնքի ավականո կողմից սահմանված վայրերում, եթե համայնքային հատվածներն են դրանք։ Նախատեսվում է նաև ընդհանուր առմամբ երթևեկության պահանջները, թե որտեղ կարելի է վարել այսպիսի միջոցները։ Ընդ որում մեր կարգավորումը բրգաձև է, ինչպես ամբողջ աշխարհում, այսինքն առաջնային տեղադրվում է այն գոտիներին, որտեղ որ իրականում պետք է լինեն այսպիսի տրանսպորտային միջոցները։ Դրանք հեծանվային կամ հեծանվահետիոտնային արահետներն են կամ հեծանվորդների համար նախատեսված գոտիները, որոնց բացակայության դեպքում արդեն անցում են կատարում երկրորդ գոտուն, որը կարող է լինել արդեն կողնակները ճանապարհային հատվածներում, իսկ եթե դրանց բացակայությունը կա, ապա այս դեպքում երթևեկելի գոտիներում թույլատրվում է աչամասային տարբերակով։ Փոխնախարարի խոսքով, հատկապես առաքում իրականացնող անձինք, որոնք երթևեկում են մոպեդներով կամ ինքնագլորներով, պարտավոր են կիրառել սաղավարտներ։ Ինքնագլորների արագությունը պետք է լինի 20 կիլոմետր ժամ։ Դրանք պարտադիր ունենալու են ստուգաչափման սարքեր ու հատկապես դա վերաբերում է ղեկով կառավարվող ինքնագլորներին։ Նշենք, որ այս կանոնները ուժի մեջ կմտնեն 2025 թվականի սեպտեմբերի 1-ից, որպիսի վարձակալության տվող կազմակերպությունները բավարար ժամանակ ունենան ինքնագլորները կահավորելու համար։ Երթևեկության այս կանոնները խախտելու դեպքում ներքին գործերի նախարարությունը նախատեսում է նաև վարչական պատասխանատվության ենթարկել։ Հավելենք, որ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էլ նշեց, առաջիկայում պետք է լուծել նաև ապահովագրության հարցը, քանի որ այս փոխադրամիջոցները նաև երրորդ անձանց վնաս պատճառելու աղբյուր են։